Սիրելի հետևորդներ, այսօր ողջույնի փոխարեն ասում է մեկս մյուսի ասում ենք Քրիստոս հարյավ ի մեռելոց։ Իսկ ում որ ողջունում ենք այդպես, պատասխանում է. օրհնյալ է հարությունը Քրիստոսի, մեզ եւ ձեզ մեծ ավետիս։ Ինչպես արդեն հասկացաք, այսօր Սուրբ Զատկի տոնն է։ Իսկ մենք մեծ սիրով ու բարձր տրամադրությամբ ուզում ենք նշենք այդ տոնը։ Ասա բայդուրես գլուխը չինած քինեմ, գնում եմ մերոնց հետ նշելու, որովհետև Հրաչս երեկվանից այնտեղ է, փոքրիկ ներկա ձուն էլ սպասում է, գնանք իմ աղջիկի, իմ Հրաչի հետ այնտեղ միասին նշենք։ Մենք երեկ սաղ օր նկարահանման ենք եղել կնունքի արարողության, առավոտ ժամը 11-ից, էլ Մովսես գյուղ, էլ Չորաթան գյուղ, գիշերվա ժամը 2-ին հասել ենք տուն, էլ ինչ պատրաստություն տենայինք, եթե ժամանակ չկար։ Գնանք, ով պատրաստություն ա տեսել, նրանց հետ անցկացնենք այսօրը։ Գնացինք, բոլորիս բարձր տրամադրություն եւ բարի դիտում։ Ահա, մենք տեղ հասանք։ Քեցինք։ Իշմարևնա։ Շնորհավոր Սուրբ Զատիկ։ Շնորհավոր։ Ինչ է ուտանի մաման։ Հելա եպաչեմ քեզ, վաղից։ Դե սպիմ հետ պաչեմ։ Գալիս ես։ Ահ, ես քո վռն ուտեմ։ Ինա ջան, ինով ա։ Տեսել եմ, որ ծիծաղացնում ես իրանք, հա։ Էն ինչ լավ ես խաղանում իմ բալի հետ։ Բրաշը թլա բրախի սիրուն բերանդ բաց։ Ատամները դուրս ա գալի, քոր ա գալի, ցավում ա։ Հոգուն քեզ ուտի։ Ես իրանով դեմ կռվիլ տենամ, ով նա հաղթում։ Ոխ Աստված։ Շատ անոշիկ ու պոչիկներով, զատիկի պոչիկներով։ Ջան, ուտեմ քեզ, աղջի։ Ինչքան ա կարմիր։ Ընդամենը սողանի կլեպ ա, չէ՞։ Իրանը գլուխ սողանի կլեպով։ Էս քան սիրուն ու կարմիր։ Աս մամանքեն հարիվ սերունդն ենք, որ թաղը մինը փետի ձվով պիրեր, սաղից ձվերին կրեր։ Սիրելի հետևորդներ, մի քիչ ուշ եմ եկել, արդեն մայրիկս պատրաստությունը տեսել է, բայց ինքն էլ որ սարքած ա, սարքած ցույց կտամ, ինչ որ նոր պտի սարքի, էն էլ նոր ցույց կտամ, սաղ ցույց կտամ։ Գնացինք։ Քանի կտոր դես ուտիլ դրանի։ Սաղ։ Տեսաղ լամես գցեմ էդ մինը։ Ես նազական ուտի չեմ, որ ուտում չեմ, ես գիմա չեմ, թե ինչա։ Հետա։ Законն է լավ է։ Էն ձուկը, իստի էլ մի ուրիշ ձուկ համեմած։ Աղջի, աղջի, աղջի։ Էս թելուկ, արդեն տապակած պատրաստ։ Էս էլ ավելուկ։ Էս էլ մար հարսը։ Էս էլ մամայի չփարի կանաչին։ Էս էլ առած կանաչին, էս էլ բրինձը վեր արագ-արագ չամիչով փլավ ենք սարքում։ Դրսամ, դրսամ։ Տիրի, տիրի։ Հարեխիննա, իրամ թե հատուկ զատիկիննա։ Սել տողից ընկած են, կաղնում չեն։ Վառը ծանդրնա, շուռակյալի։ Հա։ Ջանի, ջանի։ Հենց բեր մոտը զանգի։ Գանձ, իդ ինչ բան ես, Ինա ջան, թոլ ես անում ձմերուկը։ Պրոշը ծամելով, ատամ ինձ ալ մեկ-երկու ա պակաս։ Ես քեզ ուտեմ, աղջի։ Ինա ջան, Ինա, բու։ Գնց, իսկ քեուտ է, մաղջի։ Ջանի, հնով ա նեղացած եկել, հլա տենամ։ Պոչիկներդ քանդվիլ դի վեր գլխարկը դրել ես։ Դու ես կռվել։ Ջանի, գրկեմ քեզ։ Է, է, է։ Սա էլ սա։ Օպաս։ Գիտեմ չեմ էս վրդի, նախ դիլա մի ձռնանի եմ։ Սա ստի, ուքնամ, մի կարևոր բան ասեմ, ուկեմ։ Սիրելի հետևորդներ, վերջերս եմ իմացել, զվուկ ունենք։ Ստեղ նստեմ, դրսում ասեմ ու գնամ։ Ուրեմն բոլորիս մոտ էլ էդ ընդունված է Սուրբ Զատիկը, մեկը շատ ճոխությունները իրան թույլ տալիս, մյուսը միայն ձու աներկում նստում ուտում են, այդպես են նշում Սուրբ Զատիկը։ Մի խոսքով տարբեր մարդիկ տարբեր ձև են նշում։ Ուզում եմ խոսել ձուն կռվածնելու մասին, որ սեղանի շուրջ նստում ենք, առաջինը որ ինչ պիտի անենք, դա միմյանց հետ ձու կռվածնելն է, տեսնենք ում ձուն է հաղթում։ Իսկ ըստ ձեզ հաղթող ձուն որ ձուն է։ Ես ձվի տեսքը ի նկատի չունեմ։ Կոտրվողը, թե չկոտրվողը։ Հիմնականում ինձ թվում է 90 էլ չէ, 99%-ի մոտ այդպես գիտեն, որ հաղթում է այն մարդու վերցրած, կռվածրած ձուն, ումը որ չի կոտրվում։ Բայց իրականում, ըստ վերջին իմ տեղեկությունների, ես հասկացա, պարզեցի, որ հաղթում է այն ձուն, որը որ կոտրվում է։ Հիմա կասեն, «Բա, այսինքն սաղինը հաղթում ա, մինը պարտվում»։ Առանց պարտվող մարդ չի մնում, որովհետև յուրաքանչյուրի ձուն կոտրելուց հետո, ումը նույնիսկ որ չի կոտրվում, նա անպայման կոտրում ուտում է, ճիշտ է։ Ինչ խորհուրդ ունի դա, ըստ ինձ, որ լսել եմ, միգուցե հավաստի տեղեկություն չի, ես ձեզ օրենքով բաներ չեմ ասում, իմ իմացածն եմ փոխանցում, նշանակում է ձուն, կարմիր ձուն, ներկված ձուն, Հիսուսի գերեզմանը, որը կոտրվելով նշանակում է, որ Հիսուսը հարություն առավ, դուրս եկավ։ Իսկ վերջում, որ ասում եմ, պարտվող չկոտրված ձու չի մնում, դա իսկապես այդպես է, ումն էլ որ հաղթում է, նա էլ է կոտրում, այսինքն ամենուր այդպես է։ Հիսուսը հարություն է առել, հենց այդ ձուն կոտրելու խորհուրդն էլ կախված է այդ պատմության հետ, այդ է խորհրդանշում։ Երևի թե սեղանն արդեն պատրաստ է, գնանք ու շնորհավորենք միմյանց։ Գնացինք։ Էս էլ մր սեղանը։ Տնանք ում ձյունը հաղթը։ Ձերը դες պահի որ մաման ստեղ նկար։ Է, Լիլո, է։ Այո։ Մամ, դու չես նստում։ Հա, ես հաղթեցի քե։ Ես հաղթեցի։ Իմն ա կոտրել։ Ասում եմ կոտրվողն ա հաղթ։ Այո։ Տատիկին էլ, Ժուլետ, տատիկին էլ։ Այո։ Հա, սեր կողքին ա տալի, է։ Ով տատը հաղթեց։ Դե դեռ Այո։ Ժուլետ, էս ձվի սուր ղոլը վերն ա։ Այո։ Պապա եմ, պապա դու ես։ Հաղթողը տալ դեմ առաջի։ Կոտրվողն ա հաղթող։ Հա։ Այո, բասա է։ Օ, Սերոջ պապինը չկոտրվեց, դու ես սեղանովը դու կոտրի, բոլորն էլ թող կոտրվի։ Ֆուտբոլը։